Մենք այս հանդիպում աշխատաժողովը նշանակել էինք եւ դեռեւս չգիտեինք երեկվա ձայնագրության մասին հատկապես, որը վերաբերվում էր Հայաստան դաշինքին, եւ հիմա պիտի խնդրեմ Հովհաննեսը Խուդոյան Հայաստան դաշինքի անունից ելույթ ունի, հանդես գա եւ մեր հարցերին պատասխանի։ Ասեմ, որ մինչեւ կհասնի, աշխատաժողովի կարգը հետեւյալն է։ Նախ մենք բոլորին ենք հրավեր ուղարկել, բոլոր քաղաքական ուժերին հայտարարությունով ասել ենք, եւ այն քաղաքական ուժերը, որոնք կարողացել են, նպատակահարմար են համարել, եկել են եւ մասնակցում են այսօրվա մեր աշխատանքային քննարկմանը։ Պարոն Խուդոյան, համեցեք։ Շնորհակալություն։ Մինչև երեկվա իրադարձությունները արդեն մոտավորապես մեկ ամիս մոնիտորինգ ենք անում իրավապահ համակարգի սոցիալական կոմունիկացիան, այսինքն մեդիա կոմունիկացիան, եւ վերհանել ենք շատ հետաքրքիր օրինաչափություններ, որ թեև իրենք մասնակիորեն անում են իրենց լիազորությունների հաշվետվողականության վերաբերյալ գործառույթներ, բայց եթե ամբողջության մեջ նայենք դրա տոկոսային բաղադրիչը ինչքան է, տեսնում ենք, որ այդ մեդիա կոմունիկացիան ակնհայտ քաղաքականացված է։ Հատկապես նախընտրական շրջանում, եւ սա վերաբերել է նաեւ նախորդ ընտրություններին էլ թիմերում, հակակոռուպցիոն կոմիտեի հաղորդագրությունները շատ խնդրահարույց են։ Միջոցառումը սկսելուց անմիջապես հետո կարճ դրա մասին ասացիր։ Նախ եւ առաջ շատ լուրջ խնդիր է, եւ այս խնդիրը կոմունիկացրել ենք եւ շարունակելու ենք ներկայացնել բոլոր դիտորդներին, նաեւ Կենտրոնական ընտրական հանձնաժողովին ենք ներկայացնելու հաղորդագրությունների մեջ քաղաքական ուժի անվանումը նշելը, նրա սիմվոլները տեսանյութում բերել ներկայացնելը կամ այլ եղանակով, չգիտեմ, հանրահավաքներից կադրեր եւ այլն։ Ես ընդունում եմ, որ եթե օրինակ քրեական գործ հարուցվի կենտրոնական շտաբի դեմ, այսինքն ցույց տան, որ ամբողջ քաղաքական թիմը ինչ-որ հանցագործություն է կատարում, այս կողմից էլ հայտարարություններ կենան, որ սա ակնհայտ ապօրինություն է, այսինքն նախաձեռնող կողմը այս բանավեճի լինի ընտրություններին մասնակցող ուժը, նորմալ է, որ իրավապահ մարմինը արդարանալու կամ իր արածը ճիշտ ներկայացնելու տեսանկյունից այդ ինֆորմացիան ներկայացնի եւ հիմնավորի, որ այո, ինքը ճիշտ է վարվել կոնկրետ անուններ էլ նույնիսկ նշելով։ Բայց երբ որ մենք տեսնում ենք, որ կան հատվածական ինչ-որ տվյալներ, որ ներկայացվում են այսինչ մարզում, այսինչ շտաբի աշխատողը կամ շտաբի պետը այսինչ գործողությունն է արել, այս ինֆորմացիան ուղեկցվում է հենց քաղաքական հակաքարոզչությամբ։ Ընդհանրապես իրավապահ մարմինները, այո, ունեն իրենց գործառույթների մասին եւ հանրությանը իրազեկելու իրավունք եւ պարտականություն, այսինքն հանրային հաշվետվողականության իրավունք եւ պարտականություն, եւ նաեւ ողջունելի է, որ հանցագործությունների կանխման եւ նախականխման տրամաբանության մեջ նաեւ այդ ագիտացիան անեն, հա, որ այս տեսակ արարքը հանցագործություն է, ունենք մոտավորապես նման դեպք եւ չի կարելի այսպես անել, ով որ կանի, կարող է ենթարկվել իրավապահների օրինական հետապնդումներին։ Բայց երբ որ մենք տեսնում ենք, որ այս շատ կարճ, չոր օֆիցիալ ինֆորմացիային փոխարինելու է գալիս շատ հաճախ մոնտաժի հնարքներով եւ ռեժիսորական լուծումներով ինչ որ տեսանյութեր, որոնք հատկապես թիրախավորում են ընտրություններին մասնակցող կուսակցություններին, դաշինքներին, նշելով նրանց անունները, ցույց տալով տարբեր կադրեր, որոնք կապ չունեն գործի վերաբերյալ, հասկանում ենք, որ թիրախը թերևս իրենց օրենքով ունեցած պարտականությունները չեն, թիրախը հանրությանը իրազեկելը չի առհասարակ հանցագործությունների կանխման վերաբերյալ, այլ թիրախը հենց քաղաքական հակաքարոզչությունն է։ Շատ ավելի հետաքրքիր են այս հաղորդագրությունների բովանդակությունները, որովհետև երբ որ հրապարակվում են ձայնագրություններ, առաջարկում եմ յուրաքանչյուր հաջորդիվ հրապարակվելիք ձայնագրության վերաբերյալ այդ տեստը յուրաքանչյուր մարդ անի։ Փորձի իր համար առանձնացնել այս հրապարակված տեքստից, որը ուներ իրավական նշանակություն, որ կարար վկայեր կոնկրետ հանցանքի մասին, եւ որոնք են, որոնք չունեն իրավական նշանակություն, ասել է թե ինֆորմացիա են մատակարարում քաղաքական բանավեճերի կամ քաղաքական խոսույթի համար։ Օրինակ, երբ որ ձայնագրություն հրապարակվեց, որտեղ ենթադրաբար հա շտաբի ինչ-որ աշխատող կամ վստահված անձ կամ ինչ-որ այլ կարգավիճակով անձ, խոսելով նույն ոլորտում գործունեություն իրականացնող մարդկանց մասին ասում են շունչ անգյալ, այս արտահայտությունը իրավական ոչ մի նշանակություն չունի եւ հակակոռուպցիոն կոմիտեն կարիք չունի այս արտահայտությունը հրապարակելու։ Բայց մենք հաջորդական քայլերի հաջորդականությունը տեսնում ենք, իրենք սա տալիս են, նույն օրը այս արտահայտությունը վերցվում է եւ դառնում է հաջորդ, ասենք, չգիտեմ, օրերի կամ շաբաթների քաղաքական օրակարգի անբաժանելի մասը։ Այս մոտեցումը բնորոշ է եղել նաև այլ իրավապահ կառույցներին, քննչական կոմիտեն է տարբեր ժամանակներում այս քաղաքական հետաքրքրության գործերով այս գործիքը օգտագործել, ազգային անվտանգության ծառայությունն է օգտագործել, բայց հիմա ներկա փուլում հատկապես, քանի որ բացառիկ լիազորությունն է հակակոռուպցիոն կոմիտեի ընտրական հանցագործությունների քննությունը, ամենաշատը այս փուլում դա նկատվում է հակակոռուպցիոն կոմիտեի կողմից։ Եվ այս առիթը օգտագործելով, նաև այլ հարթակները օգտագործելով, անհրաժեշտ է այդ կոչը հղել, որ օրենքով նախատեսված լիազորությունների հաշվետվողականության համար սահմանափակվեք չոր պաշտոնական տեքստով։ Դադարեք քաղաքական հակաքարոզչությունը իշխանության օպոնենտների նկատմամբ։ Ինչ վերաբերվում է Հայաստան դաշինքի նախորդ օրվա հրապարակված ձայնագրությունը, մենք արդեն իսկ տարբեր դիտորդների այս հարցը ներկայացրել ենք եւ կազմել ենք փաստաթուղթ նախորդ օրերի նման հրապարակումների մասին եւ ստացվեց, որ արդեն հերթական անգամը վերաբերեց նաեւ Հայաստան դաշինքին, էլի դեռևս անձինք չհարցաքննված, չգիտեմ, խափանման միջոցի հարցեր չքննված, այս հաղորդագրությունը որպես բացահայտ ճշմարտություն ներկայացվել է հանրությանը, եւ այդ վերջում նույնիսկ եթե disclaimer են անում, որ անձը համարվում է անմեղ, բոլորս հասկանում ենք, որ սա ընդամենը ձևականություն է եւ տպավորությունը թողում է հենց այն աուդիո-վիզուալ մատերիալը, որ իրենք տարածում են։ Հայտարարվեց, որ տեղի ունեցել անձի վրա ազդեցություն, որ իր կամքը ճնշելու համար, որ քվեարկի, նաև բարեգործության արգելք բան։ Իրականության մեջ շատ հանգամանքներ հիմա չեմ ներկայացնի, որ գործին այլ կերպ չխանգարեմ, բայց նախնական իմ տեղեկատվությունը այդ գործով այն է, որ իրար մտերիմ մարդիկ իրար մեջ ունեցել են ֆինանսական հարցեր։ Պատկերացնենք, ընկեր ընկերոջը պարտքով փող է տալիս։ Կենցաղային հարցեր։ Այս պարագայում, ասենք, բան, այդ անձը նշում է, որ իր փեսան է։ Ու նաև դրանից հետո, այս հաղորդագրության տարածումից հետո տեղյակ եմ, որ այն անձը, որ հիմնական կենտրոնում է, դատարանը չի հրաժարվել է կալանավորել, այլ խափանման միջոց են տրվել վարչական հսկողություն, եթե չեմ սխալվում, մեկ այլ անձի նկատմամբ է տնային կալանք է կիրառվել։ Եվ նաև արդեն իսկ այդ նույն օրվա նախաքննության ընթացքում հերքվել է այն տվյալը, որ անձի նկատմամբ ճնշում է գործադրվել։ Այսինքն այդ անձը հայտարարել է, որ իմ նկատմամբ ճնշում չի գործադրվել։ Հիմա այս տվյալների պարագայում մենք չենք տեսել, որ օրինակ հաջորդ օրը հակակոռուպցիոն կոմիտեն հայտարարություն անի, որ գիտեք, երեկ երբ որ մենք ասեցինք, որ այս բանը եղել է, հիմա էլ վարույթով այսպիսի տվյալ ենք ստացել։ Այս նախադեպերով, օրինակ, 21 թվականից էլ կարող ենք ֆիքսել, որ եղել են այս նույն հաղորդագրությունները, գնացել են գործերը, մարդիկ արդարացվել են, կամ այս պահին էլ դատարանում կան գործեր, որտեղ իրենք չեն կարողանում ապացուցել մարդկանց մեղքը, բայց այս գործերի ավարտով այդ իրազեկումը հանրությանը չի լինում այն ինտենսիվությամբ, ինչպիսին եղել է գործը հարուցելուց։ Գլխավոր դատախազությանը, օրինակ, անդրադառնանք, որովհետև օրենքով գլխավոր դատախազությունը, օրինակ, պարտականություն ունի արդարացված անձի գրավոր պահանջով ներողություն խնդրել։ Այն գործերը, որտեղ իրենք իրենց պաշտոնական կայքում հրապարակում են նույնիսկ դատավորի վերաբերյալ վարույթով, որ անձը մեղավոր է, կատարել է այսինչ հանցանքները, անձի արդարանալու պարագայում, երբ որ անձը գրավոր դիմում է ներողություն խնդրելու համար, ոչ միայն իրենց կայքով չեն հրապարակում դա, այլև գտնում են մի հատ ինչ-որ դեղին մամուլի չկլասի կայք, որտեղ տոնական օրերին կարող է գիշերվա ժամին այդ հայտարարությունը տան, հո ասեն, հեսա, տեսեք, մենք իրանց բան ենք ալել, բայց թե ինչ կապ ունի այդ դեղին մամուլը դատախազության հետ, այդ էլ մնում է հարցական։ Խիստ տրամաբանական է, որ եթե դու այս հարթակով, օրինակ, քաղաքացիական գործերը ոնց են, երբ որ դու ինչ-որ եղանակով անձին ձերբարտում ես, դատանը պարտավորեցնում է նույն եղանակով էլ իրազեկումը տաս, որ ձերբարտել ես անձին կամ ներողություն խնդրես վիրավորանքի համար։ Իրավապահ մարմինները այս կանոնին չեն հետևում, եւ իրականում պրոբլեմ էլ չի, որ հետևեն իրենց օրենքի տեսանկյունից, հա, որտեղ եթե դու աշխատում ես օրենքով, Ենթադրում է դու այդ պահին ունեցել ես տվյալ, վերջում գնացել անձը արդարացվել է։ Հենց օրենքի մեջ էլ պատահական չի որ գրած է, որ այո, երբ որ անձը արդարացվում է, կարա պահանջի, որ իրենից ներողություն խնդրես։ Հիմա այս ներողությունն էլ տանել, ճղտել ինչ որ տենց խորը տեղերում, որ չերևա, որ դու ի սկզբանե քո տված հայտարարությունը խնդրահարույց է, ընդ որում կարող է նույնիսկ ապօրինի էլ չլինի այդ առաջի պահին, կարող է բավարար տվյալներ ունենան գործ հարուցելու եւ մեղադրանք առաջադրելու համար, հետո պարզվի, որ անձը մեղավոր չի։ Բայց նորմալ ընթացակարգ է, հա, բայց այս հետևողական վերաբերմունքը, որ ամեն ձև մենք չընդունենք մեր սխալները կամ չընդունենք, որ անձը մեղավոր չէր, հատկապես քաղաքական նշանակության գործերով, ցույց է տալիս, որ իրավապահ մարմինները հենց հատկապես շահագրգռվածություն եւ դիտավորություն ունեն քաղաքական հակաքարոզչությանը մասնակցելու։